Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հաջորդը Շենգավիթ վարչական շրջան, Մանանդյան փողոց թիվ 16 շենքի, փողոցի կողմից առաջին մուտքի նկուղային հարկում իրականացվել եւ ավարտին է հասցվել շինարարություն, որից հետո զավթել են երթևեկելի գոտուց հատված եւ տեղադրել ծաղկամաններ հետագայում սիզամար կառուցելու նպատակով։ Ներկայումս տարածքը տրվում է վարձակալությամբ եւ անշահագործում է որպես օպտիկայի խանութ, ծավալելով ապօրինի գործունեություն։ Բացի շինարական գործողություններից նշված գործի փաստաթղթի շրջանառությունն ապահովելու ընթացքում իհայտ են եկել բազմաթիվ խախտումներ, ուժացումներով պատասխանների տրամադրում, ինչպես նաև գործավարության կարգի կոպիտ շեղումներ, ընդհանուր մինչև ղեկավարի Մադրի համակարգից առանձնահատկանը կատարելու գործի ավարտի մասին կոչակի կիրառում։ Ուսումնասիրության արդյունքում վերոնշյալ գործի հիմնական կատարողները հրավիրվել են վարչություն պարզաբանումներ եւ բացատրություններ ներկայացնելու համար։ Գործի ընթացքը արհեստականորեն երկար է ձգվել եւ չի կիրառվել պատասխանատվության ենթարկելու գործընթացը։ Սակայն վարչության կողմից համակողմանի ուսումնասիրության արդյունքում աշխատակազմի քարտուղին է ներկայացվել առաջարկ վարչական շրջանի ղեկավարի քաղաքաշինության հողօգտագործման վարդի պետ Մհեր Արզումայանին կարգապահական դժի ենթարկելու համար անհրաժեշտ գործընթացը համակարգելու նպատակով։ Վարչությունը մեծ ծավալով աշխատանքներ իրականացնում ահազանգերի ընթացքը վերահսկելու ուղղությամբ եւ գործընթացը կրելու է շարունակական բնույթ։ Թեևս այսքանը, շնորհակալություն։ Շահակալ Ամտիկին Գևորքյան, հարգելի գործընկերներ, ինչպես հասկացաք, մեզ մոտ մի փոքր փոփոխություն կա վերահսկողական նաեւ վարչության զեկույցների տրամաբանության մեջ եւ ես պետք է խնդրեմ, որ բոլորս մի փոքր ավելի ուշադիր լինենք բոլոր այն գրություններին, որոնք որ առաջին հերթին գալիս են քաղաքացիներից, կլինի ակտիվ քաղաքացու միջոցով, կլինի 105-ի միջոցով, որտեղ այսուհետ մենք մաքսիմալ հետևողական ենք լինելու, որպեսզի օրինական պահանջները երևանցիների անպայմանորեն լուծվեն։ Եվ այդ հետևողականությունը պետք է շարունակենք պահպանել, պետք է շարունակեն պահպանել վարչական շրջանների ղեկավարները, մեր վարչության պետերը եւ վերահսկողական վարչությունն էլ պետք է հետևի, որպեսզի այդ աշխատանքները բոլորը այնուամենայնիվ իրականացվեն։ Իսկ ինչ վերաբերում է ակտիվ քաղաքացի հարթակից 60-ից ավելի հայտերին, որոնց նկատմամբ ուշադրություն կարելի ասել չի եղել, դա ուղիղ իմ հանձնարարականի չկատարում է եւ հետեւապես պետք է հասկանանք այդ 60 քանի հայտերը ինչ են եւ այս շաբաթվա ընթացքում բոլորը պետք է ունենան պատասխանատուներ եւ սկսի ընթացքը։ Խնդրեմ Տիկին Թևանյան։ Հարգելի պարոն քաղաքապետ, ցանկանում եի խնդրել ձեր հանձնարարականը վերահսկողության վարչությանը նաեւ անդրադարձ կատարելու նախկինում շրջայցերի ընթացքում գույքագրված խնդիրների եւ հանձնարարականների կատարման նկատմամբ հասկանալու համար դրանց արկավիճակը, լուծումները, տրված եւ այն խնդիրները, որոնք խոչընդոտել են բարձրացված հարցերի լուծումներին, որովհետեւ դա քաղաքացիների հետ ամիջական շփումների ընթացքում գույքագրված խնդիրներ են, ժամանակին բոլոր խողովակներով փոխանցվել են պատասխանատու ստորաբաժանումներին։ Շատ բարի, Տիկին Թևանյան, ամբողջ ցանկը պետք է խնդրեմ հանձնեք վերահսկողության վարչությանը։ Շնորհակալ եմ, հաջորդ։